այն, որ Հայաստանը շախմատային գերտերություն է դրանում երկու կարծիք լինել չի կարող։ Իմաստուն խաղի հայ պատվիրակները բազմից են փայլել աշխարհի տարբեր արենաներում։ Այսօր էլ մեր ուժեղագույն շախմատիստները իրենց ուժերն են փորձում միջազգային մրցաշարերում։ Լևոնը յուրօք շատ լավ է նախապատրաստվել այս մրցաշարին։ Լևոնը պարտություն կրելուց հետո ինչերոց ասենք որ նա հազվադեպ է պարտություն կրում, բայց պարտություն կրելուց հետո կարողանում է մյուս տուրը անհամեմատ ավելի ուժեղ կարդալ։ Երբ որ մեկնում եմ, ընդամենը նույն նպատակ ունեմ, ոնց որ իմ առջև առաջի տեղն է, դա։ Հուսանք, որ այնուամենայնիվ մյուս տարի մեր առաջատարին մենք արդեն կտեսնենք հավակնորդի դերում։ Զգուշությամբ վարվեք ձեր բոլոր խաղաքարերի, ազնուրած զինվորների, կատաղի ձիերի, անգամ ամենակարող թակուհու հետ։ Lime Arena. Ուրբաթ օրը 19:45-ին Lime-ով